ուրսախի արուն է տակ, դրանից գործերը կակ, որի դարը, բայց ասում եմ, եթե կակ, ուրիշ բան է կվենակ, կտզի անհնարը, ստեղում նայում ես խսխնած, վրվրում են հորմոնալ խախտաբաց Երևանը, մեկ է ապրում ամիատանց, բաժանում է հեքիաթներ, որտե պետք ա ուժամնա, հեքիաթներն էլ տարբեր ճաշակի, ունի կարճ ու երկար, ունի չար ու բարի, ունի կան հավաքած հեքիաթներ, մեծերին, ազգներ չարացած պահանջը վերի ինչափերի, համբերի անտեղի տենց հեքիաթ ուզեցիր պատմելու ա գերիքս, հետո կուզես էլի տենց բերի, չլնելուց ոռնալու ես սոված, գելիպս, հեքիաթներ բաժանողն են այ օրինական չի ոստիկան կամ պահի, պահի կքնցանի կամ արդուն կտանի, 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 կտանի հեքիաթներ բաժանողն են այ մեր օրերի աբուլալա մահարի, արի կամ կքնես կամ արդուն կտանի հեքիաթը մոլ միատ քաղաք, կիրակի ա պատարակ, հավաքվել ա մեծ քանակ մեղավոր որոշների մեղքը տանակ, որի սկիզբը միշտ հանակ, այն մյուս կեսն է փակակից տեղանող հեքիաթը սովորիքը մարդ, նկարիչը կամ էլ քարտով կարիճ ա ռայոնից հեռավոր դյանի եկել են խոստանան, որ հեքիաթը չստանան, բաժանող տենալուց, որ վերջինը գոնե ինքը վերևից կարա օգնի, որտեղ վեշտ ա երրորդի վրա գցի ու մաքրվի, մեկնուզում է այդ հեքիաթը, որ կնոջ ուզենա, մեկը կործրել է գործը, մյուսն առնում ա մեքենա դրատակ մատուցող մլիցա գողական դերասան, նախարար ու վրից հակաթվեն, բայց մի քանիսը կարացեն կտրվեն, ինչ ասեմ, պատվող ձեզ հեքիաթներ բաժանողն են այ օրինական չի ոստիկան կամ պահի, պահի կքնցնի կամ արդուն կտանի, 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 կտանի հեքիաթներ բաժանողն են այ մեր օրերի աբուլալա մահարի, արի կամ կքնես կամ արդուն կտանի, կտանի Վաշը ասում են, որ պահանջը ծնում առաջարկը, կամ է ընդհակառակը, լավ է թե չ ու թոլսի նրա ականջով, հեքիաթներից տանջվելով գլխի կցվում ա քաքի մեջ, փարքի մեջ, մեկը կար տեղը ձիք, մոնոպոլիայի վրա տարած նման ադիպանձիկ, Վաշը սովորեն, որ խնդիրը լուծելի ա փողերով, ստե ուրիշը հարցի գինը դրանից ա դողերով, ամեն օր ունի դուստր ու երկու ա տղա, որից փոքրը նստել ա ծանր հեքիաթի վրա, բալիթներ ենքան շատ են քաղաքում, արդեն գիտեն, որտեղ ովի ընտենում ա վեշնի մեծացած բիբեր, թափվեր, որը շիստոյա խառնելը հարցի հետ լուրջ մենտել, արահերը պսոտելը բացի էլ շիստոյնելը, հեքիաթները ծրողի մանգալի, որ բռնի հետը մի քանի հոգու էլ կանդալի, իմացան շատ տարակ էդ լես ով օպերատիվ, բաժանող ինչացու ա որտե որ ժամին ակտիվ, սատ կեքով ճշտելով Երևան ենքան նեղ, մեկից մեկի մացվում ավցրում այսքան տեղ, խնդալում պրոստեն էր, որ բռնին ու զարմացան, կանչին հոր են հեքիաթն ա որ տղով սայրացավ, որտե վեն էր տղինց հեքիաթներ բաժանողն են այ օրինական չի ոստիկան կամ պահի, պահի կքնցնի կամ արդուն կտանի, կտանի, կտանի հեքիաթներ բաժանողն են այ մեր օրերի աբուլալա մահարի, արի կամ կքնես կամ արդուն կտանի, կտանի, կտանի